Karigalus, Hayastan, և Ադրբեջան, պատերազմի մեջ։ Զրույցների շարքի երկրորդ շաբաթն է Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի հայագիտության ինստիտուտն է կազմակերպել այս քննարկումը վերլուծաբանների և գիտնականների հետ, փորձելով հասկանալ, թե ինչ է կատարվում տարածաշրջանում։ Կռվի երրորդ շաբաթն է մեր զրույցների երկրորդ շաբաթն է։ Կռիվները աղետալի են, ողբերգական, անշրջելի երեք շաբաթներ, որոնք փոխելու են մարդկանց կյանքը տարածաշրջանում և չափազանցած չեմ լինի, եթե ասեմ աշխարհում։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում բանակցվեց հրադադար, որն այդպես էլ կյանքի չկոչվեց։ Կողմերը շարունակում են կռվել, Ադրբեջանը շարունակում է մոտենալ Ղարաբաղին, հայերը շարունակում են դիմադրել, պատրաստվում էի ասել, ռմբակոծում են ավելի քիչ Ստեփանակերտը, բայց մի քանի րոպե առաջ նորից վերսկսվեց ռմբակոծությունը Ստեփանակերտի։ Միջազգային լրատվամիջոցները բարեբախտաբար շարունակում են կալ տարածաշրջան փորձել հասկանալ ու ավելի լավ բացատրել այս շատ բարդ իրավիճակը։ Ադրբեջանի ներսից կծկտուր տեղեկություններ են ստացվում, այն էլ միայն պաշտոնական աղբյուրներից։ Ինչը սակայն մեզ պարզ, որ նոր հայերի և ադրբեջանցիների միջև, գիտնականների, վերլուծաբանների, ակտիվիստների միջև խոսակցության պակաս կա և մենք պատասխանատու ենք համարում մեզ դա կազմակերպելու զգուշորեն և այնպես, որ բոլոր մասնակիցների համար արդյունք դա։ Այսօր խոսելու ենք ուժեղ հարևանների մասին։ Հայաստանը այդպիսի մի քանի հարևան ունի, այսօր նրանցից երկուսի մասին խոսենք, Թուրքիայի և Իրանի, տեսեք սխալվեցի։ Խոսենք Թուրքիայի և Ռուսաստանի մասին, մենք չենք խոսելու Իրանի մասին, ինչքան էլ որ դա կարևոր քննարկում լինի այսօրվա քննարկմանը, նաև այդ հարցին կանրադառնանք, խոսելու ենք Ռուսաստանի և Թուրքիայի մասին, երկուսի իրական և հնարավոր տերակատարման մասին տարածաշրջանում, նաև խաղաղության հեռանկարի հետ կապված նրանց տերակատարման մասին։ Նախ խոսենք տեղի իրավիճակի մասին, այս անգամ այլ տեսանկյունից, ԶԼՄ-ների, մեդիաների տեսանկյունից։ Կարեն Հարությունյանը, Civilnet-ի մի գլխավոր խմբագիրը, երկլեզու, երբեմն երրակառալեզու լրատվական Edge, այնտեղ կարկա խոսում է այսպես, ոչ թե ինչ, այլ ինչու։ Civilnet-ի լրագրողները Ղարաբաղում են ճակատագծին մոտ, առաջնագծին մոտ ռմբահարությունների գոտում, նաև Գորիսում, դա վերջին հայկական քաղաքն է Ղարաբաղ գնալու ճանապարհին, իմ նախկին գործընկերոջ Կարենի հետ ենք խոսելու այս ամենի մասին, նա նաև առայսօր առավոտյան պարզեց, որ իմացա, որ COVID ունի, բարեբախտաբար արդեն իր մոտ անցնում է հիվանդությունը, ոչ թե բարթանում։ Կարեն, տեսքից բավական առողջ եք, հուսամ առողջ էլ զգում եք ձեզ։ Ես շատ լավ եմ, պատերազմը ավելի վատ է, քան COVID-ը։ Տեսեք, շատ լավ տողեր, կարկախոս, պատերազմն ավելի վատն է, քան, շատ ավելի վատն է, քան COVID-ը։ Կարեն ջան, խոսենք Civilnet-ի թիմը ինչ է լուսաբանում, կռվի վերջին թարմ տվյալները որոնք են։ Գիտեք, որ այս տարի մենք գրասենյակ ստեղծեցինք Ստեփանակերտում պատերազմի մեկնարկից երկու ամիս առաջ, հուլիսին։ Սկզբում մտադիր էինք այդ կերպ լուսաբանել Ղարաբաղը, ոչ միայն խաղաղությունը և պատերազմը, այլ Ղարաբաղ, սովորական մարդիկ, ինչպես են ապրում, ինչ են մտածում, առօրյա ինչ խնդիրներ ունեն, որպեսզի մարդիկ տեսնեն, որ Ղարաբաղը միայն հակամարտություն չէ, որ դա վայր է, որտեղ մարդիկ ունեն բոլոր այն նույն խնդիրները, ինչ բոլոր մյուս մարդիկ ունեն աշխարհի այլ անկյուններում, բայց դժբախտաբար այս պատերազմը փոխեց, կտրականապես փոխեց թեման, մենք նորից սկսել ենք խոսել պատերազմի մասին, դժբախտաբար այս պահին պատերազմի և ոչ խաղաղության մասին։ Իրենք Ստեփանակերտում են աշխատողները։ Երկու աշխատող ունենք, փոքրիկ ստուդիա ենք կազմակերպել հարցազրույցներ անելու համար և այլն, ինչպես այստեղ Երևանում։ Ինչ են իրենք ասում։ Լիկան, գիտեք Լիկային, մեր լրագրողը աշխատում է միայնակ, որովհետև մյուս մեր աշխատողը, օպերատորը և տեսանյութերի մոնտաժով զբաղվող երիտասարդներան բանակ կանչեցին և Լիկան միայնակ է աշխատում։ Լիկան երիտասարդ լրագրողուհին է, ով նաև շատ բաներ անգլերեն է գրում։
Եվ Լևոնը օպերատորը առաջնագծում է։ Այո։ Ինչպիսին է այսօր իրավիճակը Ստեփանակերտում, ինչպիսին է իրավիճակը Գորիսում։ Իրավիճակը Ստեփանակերտում ավելի հանդարտ է այսօր։ Մինչև մի քանի րոպե առաջ, երբ նորից սկսեցին մռմբակոծել քաղաքը, իսկ Գորիսը անցման կետն է, կետ, որտեղ մարդիկ անցում են կատարում եւ բեռներն են անցում կատարում այնտեղից։ Ինչ են ասում Հայաստանի լրատվամիջոցները, ինչի մասին են խոսում, ինչ են ասում։ Հաղթանակի մասին են խոսում, փողզիչումների մասին են խոսում, խաղաղության մասին են խոսում։ Դժվար է դա, ամեն օր մարմիններ են ստանում ընտանիքները, զոհվածների մարմիններն են գալիս, եւ դժվար է խաղաղության ու փողզիչման մասին խոսել, անհետ է կարող է թվալ, բայց դա շատ կարևոր հարց է։ Դժբախտաբար շատ չէ խոսակցությունը խաղաղության մասին։ Եվ դա բնական է։ This is normal, and this is also the result of պայմանավորված է նրանով, որ հանրային պատշաճ դիսկուրս չկա խաղաղության մասին, որը կկանխեր այս պատերազմը։ Երկու հասարակություններում էլ չկա, թե Հայաստանում, թե Ադրբեջանում։ Այդ թեմայի մասին խոսակցությունները պոպուլյար չէին և չեն, ոչ ոք չի քննարկելու խաղաղությունը։ Միջազգային լրատվամիջոցները ինչպես են ընթերցվում, ընկալվում Հայաստանում, սկսենք ռուսականից։ Ռուսական լրատվամիջոցները ինչ են ասում, հայկական լրատվամիջոցները ինչ են վերցնում Ռուսաստանի լրատվամիջոցներից։ Ռուսական լրատվամիջոցները ինչպես են լուսաբանում։ Դա հիմնականում պայմանավորված է Ռուսաստանի կառավարության պաշտոնական դիրքորոշմամբ։ Իսկ Ռուսաստանի դիրքորոշումը եւ մեդիա լուսաբանումը մեծապես Հայաստանի կողմն է։ Օրինակ, հատկապես ռուս լրագրողների հետ կապված Շուշիում տեղի ունեցած, եկեղեցում տեղի ունեցած միջադեպից հետո, տեսեք, ինչ միջադեպ էր։ Լրագրողը վիրավորվեց Շուշու ղազանչեցոտ եկեղեցու վրա հարձակման, ռուս լրագրողը, այո, ռուս լրագրողը վիրավորվեց այդ հարձակման ժամանակ, եկեղեցու վրա տեղի ունեցած հարձակման ժամանակ։ Ռուսական լրատվամիջոցներում լուսաբանումը պայմանավորվում է Կրեմլի պաշտոնական ու ոչ պաշտոնական քաղաքականություններով։ Այս ամենը կարող եք տեսնել, դիտել կամ թոք շոուներ ռուսական ալիքներով, որոնք մեղադրում են Թուրքիային, վերջինիս քաղաքականությունն են քննադատում եւ հիմնականում մեծ մասամբ Հայաստանի կողմն են։ Իհարկե, իրենք իրենց շահերն են սակայն առաջ տանում, բայց քան մի քանի ռուսական լրատվամիջոցներ, օրինակ Դորժը, որը օրինակ երբով շատ ադրբեջանամետ դիրքորոշում որտեգրեց Դորժը, որը համարվում է լիբերալ, ազատական եւ ազատ մեդիա, իրենց լուսաբանումը շատ սուբյեկտիվ էր, կողմնակալ, կողմնակալ թե միակողմանի։ Միակողմանի, օրինակ, իրենք ներկայացրեցին ադրբեջանական քաղաքների ռմբակոծության դեպքերը, բայց չլուսաբանեցին Ստեփանակերտը, Ստեփանակերտի ռմբակոծությունը։ Միակողմաններ, այսինքն։ Թուրքական լրատվամիջոցները Հայաստանում այնքան շատ չեն ընթերցում, լեզվի պատճառով, այլ պատճառներով։ Բայց թուրքական մեդիաներից ստացված հոդվածները, ռեպորտաժները վերատպվում են Հայաստանում հաճախտակա հիմա։ Դա կարող է տեղի ունենալ, բայց հիմա ավելի զգույշ ենք։ Հայկական լրատվամիջոցներն էլ ըստիս այս ռազմական դրության իրավիճակում, երբ կան որոշակի սահմանապակումներ մեդիա լուսաբանման հետ կապված եւ այլն, ընդհանուր առմամբ հակաթուրքական, հակաադրբեջանական դրամադրություն է տիրում, ուրեմն լրատվամիջոցները ըստիս շատ ավելի զգուշությամբ են վերցնում, արտատպում կամ վերահերարձակում թուրքականից ինչ-որ բան։ Կարեն, դու Ղարաբաղում ապրել եք, ձեր կինը Ղարաբաղից է։ Ինչ եք լսում տեղի մարդկանցից։
Ով է ձեզ հետ, ձեր տանը, ձեր երկու տղաների հետ հիմա մնում? Բազմաթիվ ազգականներ են եկել Հայաստան, աներս այստեղ է բնակություն հաստատել մեր տանը, տեղավորվել, և շատ անձնավորված է ինձ համար Ղարաբաղը, ես այնտեղ ապրել եմ, պապս Ղարաբաղից է, Թալիշում է, ծնվել, ճիշտ է, ես իրեն չեմ տեսել, նա երկրորդ աշխարհամարտի ժամանակ է սպանվել, հետաքրքիր ժամանակներ ենք ապրում, առաջին անգամ ես կասեի, 1988 թվականից հետո առաջին անգամ է, որ հայկական, հայաստանյան ու Ղարաբաղյան հասարակությունները այսքան մոտենում են իրար, զուգամիտվում են այսպես, բոլոր այս 30 տարիների ընթացքում երկու հասարակությունների վերնախավը զուգամիտվել է, բայց հասարակությունները մնացել են առանձին, 70 000 մարդ է Արցախից հիմա բնակություն հաստատել Հայաստանում, դա հարելի թիվ է, շատ շատ էր Հայաստանում, Ղարաբաղցիների մասին պատկերացումները ձևավորել էին հեռուստատեսությունից և այլ անձնական շփման փորձ չէին ունեցել սովորական Ղարաբաղցիների հետ շփման և հակառակը։ Սա շատ մեծ խթան կլինի իրական միասնության համար։ Չգիտեմ, կուզեի այս հարցը տալ, թե չէ, բայց այս հարցը պետք է տրվի բոլոր կողմերի համար։ Այժմ երկրորդ կամ երրորդ սերունդը կախված թե ոնց ենք հաշվում, անմիջականորեն անձամբ կրում է հետևանքները, փուն, ռազմական ընդհարման։ Ինչ ժողովրդավարացման գործընթաց, տնտեսական զարգացման գործընթաց է լինելու, ինչպես արդյոք և երբ կարողանան այս հասարակությունները, խոսենք Հայաստանի մասին, երբ կարողանա և արդյոք կարողանա վերադառնալ այդ ուղու ընթացքին, հիմա երբ կա մի վիրավոր սերունդ, այո, բարդ է, իսկապես բարդ է, և ես չգիտեմ, կա անգամ նման խոսակցություն քննարկում, թե ինչպես, նման խոսակցություն այս պահին չկա, ոչ ոք չի խոսում ժողովրդավարացման մասին այս պահին, որոշակի սահմանապակումներ կան ռազմական դրության ընթացքում, ազգային կուր միասնություն կա մաղթելու համար պատերազմում, և շատ խոսակցություն չկա ժողովրդավարության մասին, շատ խոսակցություն չկա երկրի ապագայի մասին ու բազմաթիվ այլ հարցերի մասին, բայց ես կարծում եմ, որ մենք կվերադառնանք դրան շուտով, իսկ ակնկալիք կա, որ կռիվը կանկառնի այն ժամանակ, երբ Ռուսաստանն ասի, որ կանկառնի, թե կռիվը կանկառնի այն ժամանակ, երբ ինչ-որ մեկը հաղթի, դա է ակնկալիքը։ Պատերազմի սկզբում կար ակնկալիք, որ Ռուսաստանը կարող է միջամտել ու կանգնեցնել մարտական գործողությունները, բայց պատերազմի շարունակման պայմաններում դա գնալով նվազ կանխատեսելի է դառնում, որովհետև Ռուսաստանի խաղացած դերը և Թուրքիայի խաղացած դերը ամբողջովին տարբեր են, իրարից տարբերվում են, Ռուսաստանը հիմնական միջնորդն է ԵԱԿ-ի Մինսկի խմբում, և ակամարտության ուղղակի և բացահայտ միջամտելը կարող է Ռուսաստանին միջնորդի կարգավիճակով գործընթացից դուրս մղել, ի տարբերություն Թուրքիայի, որը բռնել է Ադրբեջանի կողմը և աջակցում է Ադրբեջանին բոլոր միջոցներով, քաղաքական, ռազմական և այլն, Ռուսաստանը շատ նուրբ խաղ է խաղում մի կողմից, Թուրքիայի միջամտությունը և մասնակցությունը լինելով իրեն մոտ տարածաշրջանում բարդ է, բարդացնում է, բայց մյուս կողմից իրեն չի կարող պայել ինչպես Թուրքիան, տեսնում ենք Ռուսաստանի արձագանքը այլ ոլորտներում, օրինակ հոկտեմբերի 5-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը փոխարինեց
Դաղստանի ղեկավարին եւ նշանակեց գեներալի Ռոսգվարդիայի փոխ տնօրեններ։ Դա ներքին ուժերն Ռուսաստանին, նաեւ Սիրիական վարձկաներին Իդլիբում հարվածացրեց Ռուսաստանը։ Եվ իրենք ռազմական լուրջ վարժանք սկսեցին, վարժություն սկսեցին Կասպի ծովում։ Այսօր Էրդողանը ընդունեց Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն եւ ասացին, որ Թուրքիան սատարում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը եւ դատապարտում է Ղրիմի բռնակցումը եւ այլն։ Ռուսաստանը Թուրքիայի ամբողջ այս բոլոր գործողությունները, այս հռետորաբանությունը տեսնում է եւ չի կարող պարզապես կանգնել ու դիտել, թե ինչպես է Թուրքիան ուժեղացնում իր դիրքերը Հարավային Կովկասում, բայց կրկնեմ, որ շատ բարդ է Ռուսաստանի համար իրեն պահել, ինչպես Թուրքիան է իրեն պահում, այսինքն ուղղակիորեն միջամտել, մասնակից դառնալ հակամարտությանը։ Նա շատ լավ նախաբան է հաջորդ հյուրին ներկայացնելու համար։ Շնորհակալություն Գարեն Հարությունյան, Հայաստանում Civilnet-ի գլխավոր խմբագիր, Civilnet-ի երկլեզու եռալեզու կայք էջը։ Գարեն, իմ նախին գործընկերն է, նախ մաղթում եմ առողջանաք, երկրորդը լինեք ապահով եւ բոլորին գրկում եմ շնորհակալություն մասնակցելու համար։ Շնորհակալություն, Սալբի։ Շնորհակալություն, Գարեն։ Այսօրվա զրույցը շարունակելու համար ինձ միանում Էմիլ Սանամյանը։ Էմիլը անցյալ շաբաթ էր մեզ հետ, մյուս շաբաթ էլ կլինի մեզ հետ։ Նա Ինստիտուտի Ղարաբաղին նվիրված բաժնի խմբագիրն է մեր հարթակում։ Կովկասի տարածաշրջանի անվտանգության մասին է գրում։ Նա բազմաթիվ հրապարակումների հեղինակ է։ Այն ժամանակվա խորհրդային Բաքվում է ծնվել։ Նա լավագույն փորձագետն է այս 30 տարիների ռազմական զարգացումների մասին։ Նա նաև հակամարտության հետ կապված տարբեր տեսանկյունների է տիրապետում։ Էմիլ, ողջունում եմ ձեզ այսօր մեզ են միանում Աննա Հարությունյանը, ով Ռուսաստանից անկախ վերլուծաբան է եւ գրող, Ռուսաստանի մասին 3 գրքեր է գրել։ Նա նաեւ լուսաբանել է Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը աշխարհի մի շարք լրատվամիջոցների հրապարակումներում։ Ծնվել է Մոսկվայում, բազմամայր ծամակային է, այս պահին Լոնդոնից է մեզ միացել, բայց ապրում է Մոսկվայում կամ Վաշինգտոն քաղաքում կամ էլ տարբեր ժամանակներում տարբեր տեղերում։ Աննա, բարի գալուստ։ Եվ պրոֆեսոր Ռոբերտ Ինգլիշը, մեր ընկերը, USC քաղաքագիտության ու միջազգային հարաբերությունների ֆակուլտետից, մեր միջանցքի հարևանն է։ Ռոբ Ինգլիշը պատմաբան է, միջազգային հարաբերությունների գիտնական, ժամանակին միջազգային հարաբերությունների դպրոցի ղեկավարն է եղել USC-ում։ Նրա մասնագիտացումը ժամանակակից արևելյան Եվրոպայի պատմությունը եւ քաղաքականությունը, ԽՍՀՄ-ը եւ Ռուսաստանը։ Զարմանալի հիշողություն ունի, հիշում եւ կարողանում է հեշտականությամբ դասավորել բոլոր իրադարձությունները հետ խորհրդային տարածաշրջանի հետ կապված։ Նա աննայի հետ միասին ինձ եւ Էմիլին կօգնեն հասկանալ եւ բացատրել մի քանի բաներ։ Առաջինը, բարեկամ թե ճշնամի, այդպեսին է այս քննարկման խորագիրը։ Եվ երկրորդը, ինչպես հասկանանք Ռուսաստանը եւ Ռուսաստանի գործողությունները Հայաստանի ակնկալիքների համատեքստում եւ արևմուտքի ընկալման համատեքստում։ Այս ընդհանուր հովանու ներքո ենք խոսելու։ Սկսենք դերևս Ռոբից։ Ներկայացրեք համատեքստը Ռուսաստանի, չէ, եկեք այսպես վարենք։ Նախքան Ռոբին խոսքը փոխանցեմ, որ ներկայացնի Ռուսաստանի վերաբերմունքը, Էմիլ, խնդրեմ խոսեք, թե ինչ պարտադիր համաձայնագրեր, պայմանագրեր կան Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ, ընդհանրապես իրավաչափորեն ինչ կարելի է Ռուսաստանից ակնկալել։ Հետո խնդրեմ Ռոբը տող ակնկալիքները ներկայացնի ընդհանուր համատեքստի մեջ։ Ողջույն բոլորին։ Հայաստանն ու Ռուսաստանը մի շարք պայմանագրեր ունեն, դրանք վերջերս են թարմացվել մոտ 10 տարի առաջ։ 10 տարի առաջ են թարմացվել։
Թուրքիայի հետ հարաբերությունները նորմալացնելու գործընթացի խափանումից կարճ ժամանակ անց հայկական կառավարությունը որոշեց երկարացնել եւ Ռուսաստանի ռազմական ներկայությունը Գյումրիում երկարաձգել մինչեւ 2044։ Բոլորը ապշեցին, որ այդքան երկար ժամանակով է։ Այո, բայց դա համահունչ էր բազայի գործունեության ներկայացման ժամկետներին, որոնք իրարվում էին օրինակ Կենտրոնական Ասիայում եւ այլ տարածքներում ռուսական բազաների պարագայում։ Այդ պայմանագրի ներքո Ռուսաստանը համաձայնեց պաշտպանության որոշ պարագաներ փոխանցել Հայաստանին, փոխանցեցին Հայաստանում իրենց բազան ընդլայնեցին, թարմացրեցին ավելի շուտ, այն ժամանակ տեխնիկան հնացած էր։ Բացի դրանից փոխվեց նաև ընդհանուր առաքելությունը ռազմաբազայի հետ։ Նախկինում ռուսական ռազմական ներկայության խնդիրը ռուսական շահերն էր հետապնդում, նոր ձևակերպման մեջ խոսվում է Հայաստանի անվտանգության մասին, երկկողմ շահերի, համընկնող շահերի, ընդհանուր շահերի մասին։ Վլադիմիր Պուտինը անցյալ օրը խոսեց, ասաց, որ Ռուսաստանի պարտավորությունները վերաբերում են Հայաստանի Հանրապետության տարածքին միայն, որ դրանք չեն վերաբերում Արցախի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի տարածքին։ Եվ երկակիությունը դիրքորոշման դրանում է։ Կռիվները ակնհայտորեն այս մինչ այս պահը կենտրոնացած են Արցախում եւ Ռուսաստանի դիրքորոշումը, այն է, որ վերադարձեք հրադադարի Արցախում, ոչ թե ռուսական բանակի անմիջական մասնակցություն Հայաստանի կողմից։ Թեպետ եղել են որոշ նաև ոտնձգություններ բուն Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, բայց անցյալում էլ են դրանք եղել, եւ դա ինքնաբերաբար չի առաջացնում ռազմական միջամտություն։ Որպեսզի ռազմական միջամտությունը տեղի ունենա, պետք է քաղաքական պատճառաբանություն լինի եւ ռուսական կառավարության համար։ Այո, մենք խոսենք այդ մասին մյուս շաբաթ։ Տավուշում իրավիճակի շարունակումը կամ իրավիճակի հետագա զարգացումները։ Պրոֆեսոր Ռոբ Ինգլիշ, դուք հետևում եք այս իրավիճակին արդեն 30 տարի, ինչ այս իրավիճակը կա, 90-ականների սկզբին այն տեղ էիք, պատմեք մեզ։ Ինչպես են փոխվել ռուսական վերաբերմունքը եւ դիրքորոշումները, ոչ թե քաղաքականությունը։ Աննան խոսի քաղաքականության մասին։ Եթե կարծում եք, թե Ռուսաստանում հանրային կարծիքը կարևոր է, իսկ ըստիս կարևոր է Պուտինի մեծ ուշադրությունը դարձնում իր վերնախավին եւ ընդհանրապես հանրային կարծիքին միջազգային հարաբերությունների հարցերում, ապա պետք է դրան ուշադրություն դարձնել։ 90-ականների մասին չեմ խոսի, խոսեմ 80-ականների կեսերի եւ վերջի մասին, պերեստրոյկայի տարիների մասին։ Ես այդ ժամանակ մինչեւ 91-ի տարեվերջ ապրում էի Մոսկվայում։ Այժմ նշել, որ այդ ժամանակ պերեստրոյկան լիովին տեղի էր ունենում, ժողովրդավարացում, ազգային շարժումներ, իհարկե Ղարաբաղի հարցը։ Ստեփանակերտի ճարտարից հետո 1988 թվականին բռնկվեց այդ խնդիրը։ Ես ինչ եմ հիշում, թե պետք է ռոմանտիզացնեմ, բայց գոնե մոսկվացիները մեծ կարեկցանքով եւ ըմբռնում ով էին վերաբերվում կրթված ռուսները, իսրտե խորը կարեկցում էին հայերին, պատմական եղբայրության զգացում կար, մտածելով որ մարտիկ են ու մեծ մենք միասին ուսուսի տված կռվել ենք, տարեր շարունակ միասին ենք աղոթել, հայկական մտավոր եւ քաղաքական վերնախավը միշտ անհամամասնորեն շատ էր ներկայացված խոսալ Աղաբեկյան, Սերգեյ Պարաջանով, ռազմական գործիչներ, խորհրդականներ, հայերի մասնակցությունը մշակութային կյանքին շատ ակտիվ էր։ Երբ նման բան եղավ, ռուսները կարծես ռեֆլեքսով հայկական հայերի կողմը բռնեցին։ Անդրեյ Սախարովը, հերոսական քաղաքական գործիչ մարդու իրավունքների պաշտպան ֆիզիկոս, անմիջապես հայկական հարցով սկսեց զբաղվել այդ ջարդի եւ բռնության տարիներին։ Խորհրդային այդ սերունդը ուժեղ կապ ուներ, հոգեբանական կապ ուներ, բայց հիմա այդ կապը թուլացել է տնտեսական դժվարությունների տասնամյակներ շարունակվող ցինիզմի պատճառով։ Հայաստանը 90-ականների սկզբին հաղթանակած դուրս եկավ եւ թույլ կողմի կարգավիճակով այլևս չի ընկալվում։ Ռուսաստանում քաղաքականությունը Վլադիմիր Պուտինի իշխանության օրոք լի է ցինիզմով եւ գործառնականությամբ։
գործարքայնության։ Իրենց կարծիքն այսպեսին է, որ պատմական արտադրությունը ձախողվել է, ինչ կարող եք դուք ինձ համբարանել, հայերը պրոբլեմ են ստեղծում, մեզ քաշում են կոնֆլիկտի մեջ, ովքեր են իրենք, մենք իրոք իրենց հանդեպ այսպեսի պարտք ունենք, վախենամ, թե ռուսական հասարակական կարծիքը վատթարացել է։ Կարենը քիչ առաջ ասաց, որ ռուսական լրատվամիջոցները դրական են լուսաբանում։ Այլ հարցը թե ինչպես է դա փաթեթավորվում եւ ներկայացվում եւ ինչ կանով դա կարող է վերածվել պետական քաղաքականության։ Այստեղ մշտական մի վախ կա։ Աշխարհում բոլորն են այսպես սպառվում, հատկապես հայերը։ Միջազգային հարաբերությունները մենք բնորոշում ենք ընկերության եւ եղբայրության բնութագրիչներով, արդյոք Ռուսաստանը Հայաստանի պատմական բարեկամն է, ոչ թե այսօր ինչն է հուզում Ռուսաստանին, որ երկրների հետ կապված, եւ հենց այս բանաձևը ինչպիսի նշանակություն ունի այդ հաշվարկներում։ Կրեմլի քաղաքականության մասին պիտի խոսենք, աննաբարի գալուս, Կրեմլի քաղաքականության մասին խոսենք։ Բարև ձեզ, Սալպի, շատ հաճելի է ձեզ հետ լինել։ Շատ լուրջ դժվարություն կա, եթե խոսում ենք Թուրքիայի հետ Ռուսաստանի հարաբերությունների մասին, դժբախտաբար այս ակամարտության շրջանակում դա լուրջ խնդիր է դարձել։ Ընկեր թե Նախոյան, ընկեր թե Թշնամի, բարեկամ թե Թշնամի, այսպես երկբևեռ մտածողության վտանգ կա Թուրքիայի դեպքում, եւ մեկն է, եւ ոչ մեկն է, այսպես ասենք։ Նախ խոսենք Ռուսաստանի մասին, ենթադրենք դիտում են այնպիսի մարդիկ, ովքեր չգիտեն, ինչու մենք միանգամից հասանք Թուրքիայի հարցին, որովհետև Թուրքիան շատ բացահայտ այս փուլում դիվանագիտորեն, ռազմական տեսանկյունից, հանրության հետ կապերի իմաստով, ակտիվորեն աջակցում է Ադրբեջանին, եւ շատ ավելի ծայնեղ, շատ ավելի ընդգծված, շատ ավելի ռազմաշունչ։ Ոչ միայն սատարում, այլ նաև մասնակցում է պատերազմին։ Եվ այդ համատեքստում հիմա Ռուսաստանը, Ռուսաստան-Հայաստան հարաբերությունները, երկկողմ հարաբերությունները, միայն երկկողմ հարաբերությունների հարց չէ, այլ ովհետև Թուրքիան մասնակից է սրան, աննա կներեք ընդհատելու համար։ Ռուսաստանի տեսանկյունից ինչ կարող է անել եւ ինչ պիտի անի աջակցելու համար Հայաստանին, ով ավանդական դաշնակից է եւ այո, պարտավորություն ունի աջակցելու Հայաստանին, դա խոչընդոտող գործոնը այն շատ ավելի համալի հարաբերություններն են Թուրքիայի հետ, որը ոչ ընկեր է, ոչ Թշնամի, բայց միայն ժամանակ եւ ընկեր է եւ Թշնամի։ Եթե դիտարկենք, թե ռուս-թուրքական հարաբերությունները ինչպիսին են մի շարք հակամարտություններում, իրենք հակառակ կողմերում են, օրինակ Սիրիայում, Լիբիայում հակառակորդներ են, արճակատման շարք կա, բայց միևնույն ժամանակ շատ պրագմատիկ հարաբերություն է սա։ Երկու առաջնորդները միշտ հանդիպում են, ինչ-որ բան են կուլիսների ետևում որոշում, այլ հարց այդ ինչ-որ բանը աշխատում է, կիրառվում է, թե ոչ, ոչ միշտ է դա տեղի ունենում, ինչպես Սիրիայի օրինակով տեսանք, ոչ միշտ է դա հնարավոր լինում կյանքի կոչել այդ պայմանավորվածությունը։ Հիմնական խնդիրը նաև Ռուսաստանի ունեցած տարբերակները Հայաստանի համար ավելին անելու առումով դաշկանդված են այն փաստով, որ չի ուզում ռիսկի գնալ եւ արճակատվել Թուրքիայի հետ Ռուսաստանը, եւ չի ուզում օտարել, իրենից հեռացնել Ադրբեջանը։ Այս հանգամանքները կարևոր են, հաճախ սրանք թերագնահատված հանգամանքներ են, ինչ կանով է Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը ուղղված տարբեր սուբյեկտների հետ հարաբերությունները հավասարակշռելուն, թե մերձավոր հարևանների, թե հեռավոր պետությունների հետ հարաբերությունների։ Նաճախ են ասում, թե պետք է Ռուսաստանը Անկարայի հետ հարաբերությունների միջոցով ավելի շատ նշում գործադրի Թուրքիայի վրա։ Ես համաձայն եմ, բայց մյուս կողմից տեսնում եմ, թե ինչքան սահմանափակ են Ռուսաստանի ունեցած տարբերակները, ելնելով դրանից, թե Թուրքիայի հետ նախկին պայմանավորվածությունները ինչպես են ծավալվել։ Էմիլ, կուզեք կարծիք հայտնել, հետո Ռոբին կհարցեմ, թե ինչ տարբերակներ կան։ Um
Հայո, մի րոք շատ համալի իր բարդ հարաբերություններն դրանք Ռուսաստանը եւ Թուրքիան Սիրիայում մի քանի տարի ինչ պրոքսի պատերազմի մեջ են, նաեւ Լիբիայում է վերջերս պրոքսի պատերազմի մեջ են, բայց քանի որ եւ Ռուսաստանը եւ Թուրքիան հիմնականում ուզում են արևմուտքին ձեռնոց նետել, իրենց հիմնական խնդիրը արճակատումային հարաբերությունն է եվրոպացիների եւ ԱՄՆ-ի հետ, իրենք իրենց համար օգտակար է լինում իրար աջակցելը, իրար թիկունքը պահելը արևմուտքի նետված, արևմուտքին ձեռնոց նետելիս։ Պետք է հասկանանք, որ հիմնական թիրախը արևմուտքն է եւ ոչ թե մեկը մյուսի համար Ռուսաստանն ու Թուրքիան։ Եվ Էրդողանը եւ Պուտինը ինչ որ առումով նմանատիպ առաջնորդներ են եւ դրանով էլ իրենք դա իրենց միավորում է, դա որոշակի միլիարդատեր ավտորիտարների համերաշխություն է ստեղծում, կարծես։ Ռոբ, կարող ենք ավելի մանրամասնել, թեպետ մարդիկ կարող են Աննայի, Էմիլի ասացին հետևել, Լիբիա, Սիրիա, այլ նկատառումները տեսնել, բայց շատ բարդ է պատկերացնել, թե կուլիսների հետևում ինչ է տեղի ունենում, երբ հանդիպում են համաշխարհային այս առաջնորդները։ Նստում ասում է, դե հա, գիտեմ, որ ես ու դու Սիրիայի, Լիբիայի խնդիրը ունենք, բայց ապա եկ տեսնենք Հայաստանի-Ադրբեջանի հարցում ինչ ենք անելու։ Թե սեղանին մի քանի կտորներ են տրվում, իրենք ասում են, այտես, եթե դու իմ բակի տարածքում մի բան ես անելու, մի բան չասես, երբ ես կամ քո բակային տարածքում ինչ-որ բան անեմ։ Այդ մանրուկները մեխանիզմի կարող եք մանրամասները ներկայացնել։ Շատ հաճելի է, որ կարծում եք, թե ես կարող եմ պատասխանել սեղանի շուրջ նստած աղբյուրներ ունեմ կամ պատին դրված աղբյուրներ, որ կկարողանամ դա իմանալ ու գոհացուցիչ պատասխան տալ։ Պուտինն ու Էրդողանը անցյալ օրը հեռախոսազանգ ունեցան, գիտենք։ Պուտինը շատ ավելի շատ երկի խոսել է Պաշինյան եւ հայկական կողմի հետ, բայց ենթադրաբար, նույնիսկ եթե կարճ հեռախոսազանգը Էրդողանի հետ, մեծ հարցերին պետք է անդրադառնար աշխատանքային մակարդակում եւ այդ ամբողջ շի մեջ փոխսիչումները, տնտեսական, ռազմական, Լիբիա, Սիրիա, գազամուղներ, այդ ամենը օրակարգում կա։ Ես ուզում եմ ձեզ երեքիդ հարց տալ։ Մինչ այս պահը Ռուսաստանի հետ կապված մեր քննարկումը, պարտությունները եւ խոչընդոտները Ռուսաստանի պարագայում, ենթադրում եմ, որ Ռուսաստանը իրոք կաշկանդված է, բայց մենք քննարկեցինք մի թեզ, որը շատ ռուս վերլուծաբաններ են առաջ տանում, գիտա վերլուծաբաններ, անվտանգության վերլուծաբաններ, որ Ռուսաստանը այնպես չէ, որ դժգոհ է տեսնել, թե Հայաստանը փոքրիկ պարտություն կկրի, ասում են, որ Պուտինը մեծ համբերություն չեր ցուցաբերել Ղարաբաղի հարցում հայերի անզիջում կեցվածքի նկատմամբ, նրան նաև նյարդայնացնում է հեղափոխությունից հետո Հայաստանի ժողովրդավարություն եւ արևմուտք թեքվելը, եւ որ նա թույլ է տալիս, որ սա տեղի ունենա, ասում են, Պուտինը թույլ է տալիս, որ սա տեղի ունենա, որ Հայաստանին դաս է տալիս ստիպելով ինչ-որ տարածքներից հրաժարվել, որ չի թողնի, որ դառնա մարդասիրական աղետ, բայց թույլ է տալիս, չի, ոչ թե կաշկանդված այլ, նա թույլ է տալիս, որ դա տեղի ունենա։ Ես չգիտեմ այդպես է թե ոչ, սեղանի շուրջ նստած ներկայացուցիչներ չունեմ, բայց բավական շատ տվյալներ դա հաստատում են, որ այդպեսին է Պուտինի մտածողությունը։ Էմիլ, ինչ եք կարծում։ Ես այս երկու հասկացությունները կարանձնացնեմ իրարից։ Մեկ, որ Պուտինը դժգոհ է Հայաստանի Ղարաբաղի հարցում անզիջում լինելու կեցվածքից, ես տեսել եմ այլ փաստեր, Պուտինը նշել է, որ հասկանում է, որ խնդիրը շատ բարդ է եւ այն լուծելը հեշտ չի լինի փոխշիշման միջոցով։ Զիջ լուծելը Պուտինը կարծես հասկանում է Ղարաբաղի հարցում Հայաստանի դիրքորոշումը եւ դա հաստատ դրանից զատ Պուտինը նաև իր հարաբերություններն է պահպանում այս այնախին նախագահ Քոչարյանի հետ, ով նաև Ղարաբաղի նախին առաջնորդն է եղել։ Մյուս կողմից իհարկե դժգոհություն կա Հայաստանի գործող առաջնորդ Նիկոլ Փաշինյանից, այն իմաստով, որ նա ուզում է, որ Փաշինյանը դիմի իրեն օգնության եւ ցույց տա աշխարհին, որ թեպետ դես դու կարող է հեղափոխական առաջնորդ ժողովրդավարական ճանապարհով ընտրված, բայց դու էլ կգաս
Եվ կհարգես կոնկրետ այդ տարածաշրջանի կանոնները։ Իհարկե, Փաշինյանը փորձել է սովորական նորմալ հարաբերություններ ունենալ Պուտինի հետ, փորձեց ցույց տալ, որ չի ուզում Հայաստանի արտաքին քաղաքականությունը փոխել, որ իր համար առաջնահերթությունը երկրի ներսում արտարություն վերականգնելն է, 20 թեկանի տարվա ժողովրդավարության բացերը լրացնելը, անարտարությունը շտկելը միևնույն ժամանակ նա իրոք կատարել է քայլեր, որոնք ակնհայտորեն քայլերին, որոնց նպատակն էր, որոնց մտադրությունն էր նյարդայնացնել Պուտինին, օրինակ Հայաստանում ներկայացված ռուսական ընկերությունների ստուգումները, երկաթգից էլեկտրա ելցանց Քոչարյանին բանտարկելը, այդ ամենը կուտակվեց մինչև այն կետը, որում այս պատերազմից 4-5 ամիս առաջ Փաշինյան և Պուտինի միջև շփման խողովակ չկար, կոնե տեղեկություններ չկային այն մասին, որ իրենք խոսում են հեռախոսով կամ հանդիպում են, ու դա նպաստեց, որպեսի այնպեսի հնարավորություն ստեղծվի, որը հիմա Էրդողանն ու Ալիևն են օգտագործում, ես համաձայն եմ Ռոբի հետ, երկրորդ կետում մինչ այս պահը Փաշինյանը չի խնդրել օգնություն Պուտինից, ասելով միայն, որ բարձր է գնահատում հրադադարին ուղղված ռուսական ջանքերը, եթե Հայաստանը չի խնդրում, ավելի հեշտ է Պուտինի համար չպատասխանել, իհարկե պատասխանը պարզ չէ, պատասխաննել է բարդ լինելու, եւ շատ կուզեի նաեւ լսել Աննայի կարծիքը։ Աննա, ինչ եք կարծում? Ես կարծում եմ շատ-շատ բարդ հարց է սա, տարբեր անկյուններից կարելի է դիտարկել։ Ես համաձայն եմ բոլորի հետ, միևնույն ժամանակ ուզում եմ մեկ հարցում զգուշանանք Կրեմլի տեսակետից, այնքան էլ նա չէ, որ իրենց համար շատ կարևոր է, թե իր հարևան երկրներից մեկը ժողովրդավարական է դարձել, Պուտինի համար ավելի կարևոր է լոյալության, հավատարմության գործոնը։ Ես համաձայն եմ, որ նրան նյարդայնացնում է, բայց ոչ թե այդ ժողովրդավարական թեքումը, մարդ կարող է նաև իր մտքում մեջ իրեն էլ դեմոկրատ համարել, իրեն դա չի հուզում, իրեն հուզում են հավաստիացումներ, իրեն պետք են հավաստիացումներ, լոյալության, հավատարմության հավաստիացումներ են պետք, եւ հավաստիացում, որ Հայաստանը չի թեքվում դեպի արևմուտք, դա չէ ըստիս խնդիրը, ըստիս ավելի մանր հարցերով է պայմանավորված այդ նյարդայնացնելը, ինչպես Էմիլը խոսեց, այդ խնդիրները կան։ Ես հարցը թե նա փորձում է արդյոք Հայաստանին դաս սովորեցնել, ինչքան ես գիտեմ Կրեմլի գործելակերպը, Պուտինը կարող է երբեմն վրեժ խնդիր լինել, բայց սա այդ դեպքը չէ ըստիս։ Ես կարծում եմ, որ սա ավելի շատ նա է, որ թույլ է տալիս, որ տեղի ունենա այս փուլում, դա այդքան կարևոր չէ իր համար, պատերազմի մեջ ներքաշվել իր համար դա այդքան նեական չէ, կան այլ կաշկանդող գործոններ, այլ հանգամանքներ, որոնք կաշկանդում են Կրեմլին, եկեք մանրամասնենք ռոբ։ Այ ինչն է կաշկանդում, ինչն է, դուք սահմանապակող գործոնների մասին նշեցիք, որոնք են դրանք։ Նախ ինձ շատ հետաքրքիր է ռուսական հանրային կարծիքը, մեծ նշանակություն ունի այս հարցում, եւ եթե այո, ապա ինչպես, կարծիք վախ, որ Ռուսաստանը կարող է ներքաշվել ինչ-որ ռազմական գործողության մեջ, երբ մարդիկ արդեն իսկ Ռուսաստանում օգնել են արտաքին խնդիրներից, կամ հոգնած են, կամ վախ կա արդյոք, որ պետք է կողմ չբռնեն որևէ 80-ականների վերջին, 90-ականների սկզբին, ռուսները պատմականորեն հայերի կողմն էին բռնում,
Եվ դա տրտեց, որպեսզի Ելցինի կառավարությունը 90-ականների սկզբին որոշակի դիրքորոշում որտեղի Սախարովը եւ Ելցինը, հիշեք, վաղուց դեռ պատգամավորների ռեգիոնալ խմբի մեջ գործընկերներ էին եւ Ելցինը կիսում էր այդ տեսակետը, ռուսական տեսակետը դեպի Հայաստանը։ Հիմա կապ ունի արդյոք, որ այդ դիրքորոշումը թույլացել է կամ Հայամետ լուսաբանումը ռուսական ալիքներում ինչքանով է նշանակալից կամ ինչքանով է անեական։ Թե Պուտինին չի հուզում ռուսական հանրային կարծիքը արտասահմանում գործերին խառնվելու, ճարտերին արձագանքելու, կարող ես ընդհանրապես գերագնահատում եմ հանրային կարծիքի նշանակությունը Ռուսաստանում։ Էմիլը խոսեց այդ մասին, ես կարծում եմ, որ նրանց համար ովքեր տանը նստած են եւ գիտեն, որ Հայաստանը անցյալում ճիշտ է սխալ, արդար կամ անարդար մարդիկ տեսել եմ, որ Ռուսաստանը ներգրավվել է տարածաշրջանային խնդիրներին, կարող եք մանրամասնել մեզ համար, այ ինչն է հավանաբար Կրեմլը հաշվի առնում, փորձելով քննարկել կամ մտածել միջամտելու մասին, այ ինչ հանգամանքները թերևս ծանր ու թեթև անում Կրեմլը։ Ինչպես արդեն ասացի, ցանկացած միջամտություն կլիներ բարդ խնդիր հարթակին քաղաքականության տեսանկյունից Թուրքիայի Ադրբեջանի հետ կապված։ Մենք արդեն իսկ ունեն անուղակի ճշնամանք, չեն ուզում ուղակի ճշնամանալ, նաև զուտ տեխնիկական խնդիր Հայաստանը աշխարհագրական առումով ուղիղ ժամանակից չէ Ռուսաստանին։ Ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ ներկայումս Ամբողջ ռուսները նյութ տեղափոխեն Հայաստան կամ պարագաներ տեղափոխեն Հայաստան։ Հիշենք նաև, որ ռուս-վրացական հարաբերությունները կարգավորված չեն։ Ինչքանով եւ ռուսական նյութը Կասպի ծովի վրայով, Իրանի վրայով է բերվում հասցվում Հայաստան։ Իրանի մասին շատ չենք խոսել, բայց Իրանի վրա էլ Իրանի ներսից ճնշում կա, որ Ադրբեջանի կողմը բռնի այս հակամարտության մեջ։ Iran had restricted or limited you know Չգիտեմ այսօր հայտարարություն եղավ ճիշտ է թե ոչ, որ Իրանը սահմանապակել է զենքի մատակարարումները իր տարածքով Հայաստան, դա իրենք անում են Հայաստանի մեկուս ասել համար, եւ Վրաստանը ասել է, որ սահմանապակել է այդպիսի շարժը, այո։ Մինչև այս պահը Հայաստանը կարողանում էր իր ուզած ցանկացած բան իր օտանավերով Վրաստանի վրայով տեղափոխել Հայաստանի հանդեպ չկային սահմանապակումներ, բայց հիմա կարող են լինել, քանի որ Վրաստանի վրա էլ կա ճնշում, այսինքն աշխարհագրական բարդություն ունի տարածաշրջանը, եւ սրա հետեւանքով ռուսների համար դժվարանում է տեղակայվել։ Հիշենք վերջին զորավարժությունները, Կովկաս 2020 ռուսական զորավարժությունը, իրենց պլանն է ըստ էության, եթե կարիք մեծ կարիք լինի Հայաստանի դեպքում, տեղակայել օթային ճանապարհով բրիգադ պարաշուտավորների տեսանտների, քանի որ բավականաչափ ենթակառուցվածք չկա Հայաստանում, եւ նաեւ ժամանակ այդ պարագայում չի բավականացնի, օրինակ կամ Կասպի ծովից ինչ որ հարցակում Ադրբեջանի նկատմամբ, դա կարող է լրացուցիչ բարդացնել իրավիճակը Վրաստանի 2008-ի ռուսական միջամտության օրինակով։ Ճիշտ է, փոքր, բայց քաղաքականապես կարևոր խաղաղապահ նարակելություն ունեին երկու տեղերում եւ Հարավային Օսեթիայում եւ Աբխազիայում, եւ ունեին ընդհանուր սահման, միանգամից կարող էին տեղակայվել նյութը դե ռազմական պարագաներ տեղափոխել, մարդկանց տեղափոխել ընդհանուր սահմանը անցնելով միայն։ Պրոքսի պատերազմը Սիրիայում ինչքանով է կարևոր գործոն լինելու եւ ազդելու նրա վրա, թե ով Կովկասի տարածաշրջանում կմնա, իսկ ով կգնա Կովկասի տարածաշրջանից։ Սալպիկ կկրկնեք հարցը, խնդրում եմ, չլսվեց։ Այն փաստը, որ Թուրքիան ու Ռուսաստանը Սիրիայում են իրենց ներկայացուցիչներով, ինչքանով է դա ազդելու Կովկասում Ռուսաստանի Թուրքիայի շփումների ապագայի վրա։ Բարդացնող գործոն է դա, ինչպես արդեն Աննան նշեց։ Կողմ եւ հակառակ սուբյեկտներ կան Սիրիայում, Լիբիայում, հարաբերությունները տնտեսական սերտ կապերով են բնորոշվում։ Իրենց հետ գործընկերեն են դիմանում են ՆԱՏՕ-ին եւ Արևմուտքին։ Երկուսին էլ նյարդայնացնում է Եվրոպան։
Ընդհանուր շահեր կան, հակասող շահեր, հակադրվող շահեր կան։ Իրենց համար շատ բարդ է լինելու այս հարցով ինչ-որ լուծման գալը։ Եվ ինձ պարզ չէ, ես Էմիլիանի ասացի հիմա վրա մեկ հարց եմ տալու։ Ըստ իս, Ռուսաստանը անկախ լոգիստիկ դժվարություններից, չենք խոսում 5 դիվիզիա տեղափոխելու մասին, մեկ բրիգադ տեղափոխելու մասին ենք խոսում, որ նամիջապես կարող է ազդել այս հակամարտության ընթացքի վրա։ Ռուսաստանի կաշկանդված զգալը Իրանի դերակատարմամբ կամ որ չի ուզում Էրդողանին նեղացնել, Ռուսաստանը հեղինակության մեծ կորուստ է ունենում, որ մի մեծ տերություն հանկարծ դառնա Ռուսաստանի բակային տարածքներում կամք թելադրող, ըստ իս Ռուսաստանը կգործի այն ժամանակ, երբ ստիպված լինի գործել, և Հայաստանը զիջած կորցրած լինի ինչ-որ տարածքներ, Ղարաբաղին հարակից կամ Ղարաբաղի մի մասը կլինի հերթական հրադադարը Ռուսաստանը, կրկին կմիջամտի այդ ժամանակ և կվերահաստատի իր հիմնական ուժային գործոնի դերը։ Եթե գյուղացություն ենք տեսնում, հա, չուզենալ նեղացնել Թուրքիային, որ բարդացված է, դա կարող է մեկ ակնթարթում փոխվել ու նոր հավասարակշռությունը կարող է վերականգնվել, ու Թուրքիան ու Ռուսաստանը սովորականիպես իրենց գործերը շարունակեն։ Չէի ուզում ասել, թե համահունչ են գործում, բայց Ռուսաստանը թույլ է տվում մինչև գործել է, հետո գործում է և նորից ուժեղանում։ There are a couple of lines here. One line is from Gerchikov, where you know Russia is not you know upset. Russia is concentrating. Որ դանդաղ են շում շարժվել, բայց հետո շատ արագ են ընթանում։ Ռուսական տրամադրությունը հաճախ այդպես են բնորոշում։ Իմ վերջին հարցը ռոբցես հենց դա է լինելու, Ռուսաստանի իր դերի ընկալումը։ Ի վերջո այդքան շեղող գործոններ կան, այլ հանգամանքներ Բելարուսը, Ուկրաինան, Ռուսաստանը միևնույն է ուզում է լինել այդ ուժը, եւ ինքն է ուզում, եւ ինքն է տպավորություն թողնելու, որ միջնորդի կարգավիճակով մասնակցեց եւ հարցը լուծեց։ Չէ՞ ոչ, Աննա։ Ես խոսում եմ կաշկանդող գործոնների մասին, որ Ռուսաստանի ձեռքերը կապված են, ես մի բան ընդգծեմ։ Ռուսաստանի սեփական կամքի խնդիրն էլ կա, անշուշտ, իհարկե, ինչ-որ բաներ կան, որոնք Ռուսաստանը կարող է անել, բայց չի ուզում անել, այդ բոլոր գործոնները պետք է հաշվի առնել։ Ռուսաստանը ինչքան է մտածում, որ արժե ավելինանել, ինչքան է իր համար կարևոր ավելին անելը։ Այո, կան պրեստիժի հեղինակության խնդիրներ, բայց ես եթե նայենք այլ դեպքեր, դեպքեր, երբ Կրեմլը ոչռորոշ քայլեր է կատարել կամ կտրուկ քայլեր արտաքին քաղաքականության մեջ, մենք տեսնում ենք, որ այդ դեպքերում մենք գերագնահատել ենք նրա այդպիսի գործողություն կատարելու կարողությունը։ Անշուշտ, այն կարծիքը նշանակություն ունի Կրեմլի համար, եւ Հայաստանին սատարելու դրամադրությունը Կրեմլի համար նշանակալից է, բայց եթե հետ նայենք, տեսնենք, որ Կրեմլը կտրուկ քայլեր կատարում է, երբ ինչ-որ վտանգ է զգում Ռուսաստանի պարագայում, այդպես վարվեց Ուկրաինայի պարագայում, այդպես վարվեց այլ բանը, այդ վտանգը իրական է թեթվացյալ կամ ընկալյալ, դա այլ խնդիր է, բայց եթե Ռուսաստանի հարևանության մեջ կան հակամարտություններ, սահմաններին մոտ կա անկայունություն, որը ուղղակի էգզիստենցիալ սպառնալիք չի թվում իրեն, Կրեմլի գործելակերպը այսպիսին է՝ հավասարակշռել ամեն ինչ, ավելի շատ չանել, բոլորդ էլ մի բան հաջող արեցիք, էլ ավելի ընդգծեցիք, թե ինչքան բարդ է այս շիլաշպոտ իրավիճակը։ Ես երախտապարտ եմ, որովհետև իրոք բարդ է և պարզ պատասխաններ որոնելու դեպքում բոլորը լուրջ խնդիրներ կունենան։ Շնորհակալություն, որ փորձեցիք խնդիրը մաս առ մաս վերլուծել, հիմա ավելի բարդացնենք իրավիճակը։ Աննա Արությունյան, պրոֆեսոր Ռոբերտ Ինգլիշ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար, ցտեսություն եմ մաղթում։ Հիմա ողջունում հին ընկերոջ Չենգիզ Չանդարին, ով
Թուրքիայի առաջատար լրագրողներից է։ Թուրքիան դեռևս ունի լրագրություն, պետք է խոստովանել, թե պետք ծանր սահմանապակումներ են կիրառվել։ Լրագրողները հարգված, հայտնի մարդիկ են։ Ճանաչելի երկար ժամանակ լրագրող է եղել, այն լրագրողներից էր, ովքեր Հայաստանում էին այն ժամանակ, երբ նախագահ Աբդուլլա Գյուլը Թուրքիայի եկավ Հայաստան, կարծես 100-ամյակ անցած լինի, այն ժամանակ թվում էր, թե միգուցե կամաց-կամաց իրավիճակը սկսի փոխվել ոչ միայն հայերի եւ թուրքերի, այլ պաշտոնական Անկարայի եւ պաշտոնական Երևանի միջեւ։ Այդ ժամանակ Չենգիզին հանդիպեցի, նա եկավ, մնաց, փորձեց հասկանալ երկրի վիճակը, մինչեւ դա երկար ժամանակ Լիբանանում էր աշխատել, ուստի հայերի հետ նաև Սփյուռքում շփվելու փորձ ուներ, ի վերջո նա Ստամբուլից է, Հրանտինքի ընկեր, թուրքական հասարակության այդ հատվածի ներկայացուցիչ, ովքեր կարծում էին, որ հնարավորություն կա միգուցե ժողովրդավարության ավելացման մարդու իրավունքների համրապնդման Թուրքիայում։ Տեսեք, շատ անձնական եղավ ներկայացությունը, փոխանակ ասեմ, որ նա 7 գրքերի հեղինակ է, թուրքերեն գրված, հիմնականում մերձավոր արևելքի խնդիրների մասին, պատվավոր դասախոս Ստոկհոլմի համալսարանի թերկագիտության ինստիտուտում եւ ավակ դոցենտ Շվեդիայի միջազգային հարաբերությունների ինստիտուտում, այսինքն նա նաեւ այն թուրք ինտելեկտուալներից է, մտավորականներից է, ով Թուրքիայում այլևս չի ապրում։ Շատ նա բաց թողեցի, բայց բարի գալուստ Չենգիզ։ Շնորհակալություն։ Մեկ փոքր ճշտում։ Ես լրագրող էի, այլևս չեմ, ժամանակի 4 տարի առաջ դադարեց դա։ Ազատ լրագրություն այլևս չկա Թուրքիայում, ավարտվել է, վերջացել է, էլ չկա վերջ։ Ուրեմն իմ շնորհիվ չէր, կամ որևէ մեկի շնորհիվ չէր, որ գոյություն ուներ, հիմա սոցիալական մեդիաներ կան, որոնք խիստ սահմանապակումների եւ վերահսկողության ներքո են։ Եվ երկրորդը, մենք հանդիպել էինք նախկին նախագահ Գյուլի Երևանյան այցում, մենք հանդիպել էինք առաջին անգամ, երկուսս հանդիպեցինք այդ ժամանակ, բայց ես եղել էի Հայաստանում 90-ականների կեսերին, երբ Տեր Պետրոսյանն էր նախագահ, եւ մոտ 2001 թվականին եղել եմ նաեւ Ղարաբաղում, այսինքն ես գիտեմ տարածքի աշխարհագրությունը, տեղագրությունը, վիճարկվող տարածքների մասին գիտեմ, այդպիսի փոքրիկ հավելում եւ փոքրիկ ուղում իմ կողմից։ Հաճույքով ընդունում եմ եւ պետք է նաեւ ասեմ, երբեմն դուք Al-Monitor-ի համար եք գրում, Al-Monitor-ի Թուրքիային նվիրված բաժնի համար եք գրում։ Չենգիզ, կուզեք սկզբում արտահայտվել ինչ այս պահը ձեր լսած տեղեկությունների մասին, թե շատ կարճ, երբ ես ուշադիր լսում էի բոլոր զրուցակիցներին, ես զգացի, որ չափազանց շատ է շեշտադրվում, շատ են շեշտադրվում Թուրքիա եւ Ռուսաստանի հակասությունները, տարամիտումները Սիրիայի հարցում, այլ հարցերում, պրոքսի պատերազմի պարագայում Սիրիայի, ընդգծվեց, որ Թուրքիան ու Ռուսաստանը տարբեր կողմերին են աջակցում, դա այդպես է, բայց մյուս կողմից պետք է հաշվի առնենք ընդհանրությունները, որոնք նույնչափ կարևոր են, որքան տարամիտումները այս երկու խաղացողների միջև տարածաշրջանում։ Այն առումով, որ Թուրքիան ու Ռուսաստանը համատեղ բարեկային ծառայություն ունեն Իդլիբում եւ հյուսիսարևելյան Սիրիայում, համազգեստա, որ թուրք ու ռուս համատեղ բարեկային ծառայություն են իրականացնում քրդական տարածքներում սահմանի երկայնքով։ Սոչիում դրանից 1 տարի առաջ պայմանավորվածություն էին ձեռք բերել հոկտեմբերին։ Էրդողանը բավարարված չէր այդ ամերիկացիների հետ ունեցած պայմանավորվածությամբ, այն ժամանակ քրդերին, այսպես ասեմ, ծախեց ինքը, բայց Պուտինի հետ պայմանավորվածություն ձեռք բերեց երկար բանակցություններից հետո, որոնց գագաթնակետը եղավ այդ համատեղ բարեկային ծառայությունը Սիրիայի հյուսիսարևելքում, իսկ հիմա էլ Իդլիբում մարդ
2020-ին նականատես եղան, կա համատեղ բարեկային ծառայություն երկու երկրների մասնակցությամբ։ Եվ Թուրքերը գնել են S-400-ը հակաօդային պաշտպանության ռուսական համակարգը 2.5 միլիարդ դոլարով։ Թուրքիան անգամ ավելի վճարեց Ռուսաստանին, քան պետք է վճարել, ՆԱՏՕ-ի ներսում առաջացրեց խնդիրներ, սեպ խրեց, կարելի ասել, ՆԱՏՕ-ի ներսում։ Եվ ատոմակայան են կառուցում, դրա մասին կասեք, խնդրեմ, կասեք այդ ատոմակայանի մասին։ Մեծագույն կարևորություն ունի Թուրքիայի ապագայի տեսլականի համար, էներգետիկ կարիքները հոգալու համար, եւ Ռուսաստանը եւ կառուցում է եւ նաեւ մասամբ սեփականատեր է։ Այո, ինչքան էլ որ կարևոր լինի դա, հոբ այդ համակարգերը լուրջ խնդիրներ ստեղծեցին ոչ միայն Թուրքիայի ու ՆԱՏՕ-ի միջև, Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի անդամ տաշնակիցների կամ եվրոպական միության որոշ անդամների, այլ եւ Թուրքիայի եւ ԱՄՆ-ի միջև, Թուրքիայի եւ ԱՄՆ-ի միջև հարաբերությունները պահպանվում են շնորհիվ երկու նախագահների, Էրդողանի եւ Թրամփի անձնական հարաբերությունների, եթե Թրամփը պարտվի ընտրություններում, նույնիսկ եթե հաղթի։ Կարծեք նա նույն խանդավառությամբ կպահպանի, պաշտպանի Էրդողանի շահերը, ինչպես առաջին պաշտոնավարման ժամկետի ընթացքում էր, եթե վերընտրվի։ Դա է հարց։ Եվ Ռուսաստանը այդ իմաստով ցանկանում է հնարավորինս Թուրքիային պահել որպես օգտակար գործիք սեպեր խրելու համար, Արևմտյան համակարգի ներսում սեպեր խրելու համար։ Այդ իմաստով իրոք այդ նա սեպ է։ Էմիլ, մենք այս մոտեցման մասին ենք լսում ռուս-թուրքական հարաբերություններում, տեսեք, որ բազմաթիվ բաց խողովակներ կան, բազմաթիվ ընդհանրություններ, արդեն իսկ ձևավորված, ստեղծված համագործակցային գործընթացներ, փոխկախվածություն, ապա ինչպես դիտարկենք Թուրքիայի ներկայությունն այժմ եւ ռազմական տեսանկյունից, եւ իհարկե նաեւ հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար, ինչ հարցեր պետք է հիմա տանք։ Մենք պետք է ավելի լավ հասկանանք, թե Էրդողանը որքանով էր իր ծրագրերի մասին հայտնել Պուտինին։ Մենք նախքան թուրքական ուժեր ուղարկելը, Ադրբեջան ուղարկելը հուլիսին, քննարկում եղավ Էրդողանի եւ Պուտինի միջև, բնականաբար մենք չգիտենք ծավալը, թե կոնկրետ ինչ է քննարկվել, ինչ է հայտնվել, դա ներկայացվել է որպես ժամանակավոր տեղակայում զորավարության համար, թե ինչ-որ բան է հնդացած փոխվել, մի այլ քննարկում եղավ մի քանի օր առաջ, պատերազմի սկզբից եւ առաջին քննարկումը, դա էր այդ քննարկումը, ուղղված էր պատերազմի Թուրքիայի դերը սահմանափակելուն ըստ երևույթին։ Պետք է ավելի լավ հասկանանք Էրդողանը, ինչ էր Էրդողանը հայտնել Պուտինին, եւ ասված արդյոք ինչ որ չափով խախտվել է, օրինակ Թուրքիայի մասնակցության չափի կամ տեղողության առումով եղել է արդյոք շեղում, եւ արդյոք դա ինչ որ հակազդեցություն կառաջացնի Ռուսաստանի կողմից։ Ինչ տեսանք մենք Սիրիայում, բնականաբար այդպիսի ծավալուն հարաբերությունների պարագայում, բազմակողմ հարաբերությունների պարագայում երկու երկրներն էլ իրենց արճակատումները փորձում են նվազեցնել, թե պետ տեսանք ռուսական Սիրիայում ակտիվ ռազմական միջամտությունից Թուրքիան շատ մտահոգվեց և խփեց, զգետնեց ռուսական ինքնաթիռը, հետո եղան պատժամիջոցներ եւ այլն։ 2016 թվականին չի կարելի, մեկը մյուսին չի բացառում, հա, ռուսները զգում են, որ թուրքերը շատ ավելի ցանրակշիռ դեր են խաղում, կան ակնկալվում է, եթե այդպես լինի, ապա Ռուսաստանը կհակազդի։ Չենգիզ,
Տարբեր ենթադրություններ կան Թուրքիայի շարժարիտների մասին։ Տարբեր վարկածներ են առաջ քաշվում։ Ոմանք արագորեն ասում են պանթուրանիզմի շարժարիտն է 1900-ականների սկզբից ի վեր Թուրքիայի կայսերական տարածաշրջանային գլոբալ հավակնություններն են մեջ բերվում։ Երբեմն ցեղասպանության մասին է խոսվում, ասելով, որ փորձ է արվում ավարտել այնինչ անավարտ է թողնվել։ Այդ ամենը շատ հեշտ է դրվում շրջանառության մեջ։ Եվ Թուրքիայի ներքաղաքական իրավիճակը Էրդողանին ներքաղաքական լեգիտիմություն է պետք աղետալի տնտեսական իրավիճակը, այս ամենը թվարկվում է։ Որտեղ ենք մենք փորձում այդ ամենը պարզաբանել, այդ միջամտությունը, հա, ամբողջ այդ ուղեբեռով պատմական ինչպես է ընկալվում։ Մենք պետք է մի բան պարզ հասկանանք։ Թուրքիայում ռեժիմը ներքաղաքական իմաստով շատ բռնաճնշող է, ավտոկրատ է, դեմոկրատ չէ։ Ավտոկրատ ռեժիմ է, բայց ինչ գույն կամ ինչ գաղափարախոսություն ունի այդ ռեժիմը, այն շատ ազգայնական, ուլտրա ազգայնական ռեժիմ է, եւ միայն Էրդողանը չէ։ Էրդողանը կոալիցիայի մեջ է ազգայնական այլ ուժերի հետ, որոնք երկու տասնամյակից ավելի է ինչ ներկայացված են իշխանության մեջ։ Ռասիստ ազգայնական նույնիսկ ուղղվածություն ունեցող կուսակցություն է։ Իրենք շատ ուժեղ դաշինքի մեջ են իրար հետ, եթե այդ կոալիցիան կոալիցիայի հանդես պատճելին, ապա Էրդողանի իշխանությունը կարող է փլուզվել կամ հակառակը, այսինքն ներքաղաքական, այո, դա ուժեղ ներքաղաքական բազիս ունի եւ որոշ տարրեր, որոնց մասին միջազգայինորեն խոսվում է, այսպես կոչված խորը պետությունը, թուրքական ռազմական քաղաքացիական բյուրոկրատիան, յունիոնիստական կառավարման գաղափարախոսական հենքը, որը առաջ, եւ ինչպես է դա ազդում այս ամենի վրա։ Հիմա դա է ուզում ավելացնել։ Թուրքիայում կառավարությունը, Թուրքիայի ռեժիմը, կառավարություն չասեմ, չափազանց մեղմ բառ կլիներ դա, ռեժիմը, Թուրքիայի ռեժիմը, Թուրքիայի ռեժիմը ամենաազգայնական ռեժիմն է, որը Թուրքիան երբևէ ունեցել է առաջին աշխարհամարտի վերջին տարիներից սկսած։ Սա շատ-շատ կարևոր է հասկանալու համար այսօրվա Թուրքիայի գործելաոճը։ Նման ռեժիմի արտաքին քաղաքականությունը, ինչպես տեսել ենք պատմության մեջ, ընդլայնողական է, էքսպանսիոնիստական է, մեղմ ասած հարցակողական, ոմանց ասելով էլ ագրեսիվ, ուժային, ուժի կառուցվածքը, իշխանության կառուցվածքը Թուրքիայում եւ ներքաղաքական նախադրյալները իշխանության Թուրքիայում այսպիսին են։ Եվ դա է պայմանավորում շատ ակտիվ արտաքին քաղաքականությունը ազգայնական դիտանկյունով, եւ դա անելու համար պետք է վերհիշել կայսերական ժառանգությունը Թուրքիան պրոյեկտել որպես տարածաշրջանային կերտերություն եւ գլոբալ կերտերություն։ Հավակնությունը դա է, դա կիրագործվի թե ոչ այլ հարց է, բայց եթե ունես հավակնություն դառնալու գլոբալ կերտերություն, ապա պետք է արտաքին քաղաքականությունը ըստ այդ ըմբարես։ Թուրքիային տեսնում ենք Լիբիայում, Սիրիայում, Սոմալիայում, Պարսի ծոցի երկրներում, Քատարում, Արևմտյան Աֆրիկայում, Աֆրիկայի ներսում փորձում են Թուրքիան Ֆրանսիային շրջանի մեջ գցել, կամ Կովկասում, Ռուսաստանին մրցակից Ախոյան դառնալ, ինչպես 16-17 թվականներին էր, փոխանակ հաշտվի, այլ հաշտվելու փոխարեն փորձում է Հարավային Կովկասում մասնաբաժին խլել Ռուսաստանից։ Ու տեսնում ենք Իրանն էլ է փորձում այս բանաձևի մեջ մտնել, խցկվել եւ ինչ որ աստանայական մեխանիզմ ստեղծել Մինսկի փոխարեն։
որ ԱՄՆ Ֆրանսիա Ռուսաստանի փոխարեն լինեն համանախագահները Մինսկի մեխանիզմի համանախագահները լինեն իրենք ինչպես Ժնևյան մեխանիզմ Ժնևյան մեխանիզմը Սիրիայում չաշխատեց հիմա իրենք փորձում են ստեղծել այդպիսի երկրորդ մի աստանա Թուրքիայով Իրանով Ռուսաստանով որպեսզի իրենք որոշումները որոշեն Հարավային Կովկասի ճակատագիրը Միջալոց Մինսկի խմբում 11 երկրներ են, դրանց մեջ է նաև Թուրքիան, համանախագահներն են 3-ը։ ԵԱՀԿ հարցանակությամբ այդպես են նախատեսված, կտեսնենք թե Եվրոպայում ամբողջական համագործակցության կազմակերպությունը կփորձի արդյոք Թուրքիային ներգրավել թե հեռու պահել Թուրքիան։ Էմիլ և Չենգիզ, խոսեք նույն հարցի երկու հետևյալ կողմերի մասին։ Էմիլ, Թուրքիան, Թուրքիայի մասնակցությունը Թուրքիան որպես մեծ եղբայր, ինչպես է ընդհանրապես ընկալվում ադրբեջանական լրատվամիջոցներում և Էրդողանի սեփական այդ հայտարարությունները Թուրքիայի դերի մասին ինչպես են փոխվել ժամանակի մեջ։ Եվ Չենգիզ, Ադրբեջանը ինչպես է ընկալվում Թուրքիայում։ Էլի և հանրության մեջ, հանրության շրջանում լրատվամիջոցների միջոցով Էրդողանի հարաբերությունները Ալիևի հետ ինչպես են ժամանակի մեջ փոխվել։ Էմիլ, սկսեք քննարկել։ Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունները երկար ժամանակ է, ինչ շատ փոխմբռնող են, պարզապես միևնույն ժամանակ որոշակիորեն հեռացված միմյանցից։ Եթե դիտարկենք ինչ կան կարևոր դեր խաղում Թուրքիան Ադրբեջանում, շատ ավելի կարևոր քան հակառակը, քան Ադրբեջանի դերը Թուրքիայում, բայց պետք է մի բան մտապահենք։ Կոնկրետ ընտանիքը, որը ղեկավարում է Ադրբեջանը արդեն մի քանի տասնամյակ, շատ հետ սովետական ընտանիք է, սովետական վերնախավից եկած, շատ ազատական, սոցիալական այսպես շրջանակից, այնքան էլ չի համընկնում Էրդողանին, այսպես հավատացյալ մահմեդական չեն, այո, պահպանողական չեն։ Մի կողմից, այսինքն, այդ զգացողություն կա, որ Թուրքիան Ադրբեջանին մեծապես օգնում է, մյուս կողմից էլ մտահոգություն, հատկապես Ալիևյան ռեժիմին մոտ կանգնած կամ ռեժիմի մասնակիցների մոտ, որ այդ մոտ լինելու դեպքում իրենք կարող է փոխանիվեն, իրենք չկարողանան դիմագրավել, հատկապես հիմա Պիսի նախադեպ կա թուրքական բանակը ուղղակիորեն մասնակից է, որ փոքրիկ հաղթանակապահովի Ադրբեջանին, դա կփոխի ներքաղաքական վիճակը, նաև ուժային հարաբերությունները, այո, ուժերի հարաբերակցությունը։ Հիմա թեման մի փոքր փոխելով, ուզում փորձենք հասկանալ, թե որը կարող է լինել Էրդողանի ձգտած հաջողության կետը։ Սիրիայի պարագայում, եթե վերադառնանք Սիրիայի հետ զուգահեռներ անցկացնենք, մի քանի տարի շարունակ Էրդողանի հաջողության կետը Ասադի ռեժիմը տապալելն էր։ Հայտարարված գերակայություն էր դա, երկե իրենք այդ հարցում զիջման գնացին, ազդեցության գոտի, փոքրիկ թեպետ, բայց ազդեցության գոտի ստեղծեցին քրդական ուժերը հեռու պահելու նպատակով, հայտարարված նպատակով, և եկան այդպիսի փոխզիջման Ռուսաստանի հետ, Ռուսաստանի ներգրավման հետևանքով։ Այս պարագայում դիտարկենք, թե կոնկրետ որն է այդ կետը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը գլխավոր շտաբը հայտարարել են արդեն, որ ձեռք է բերվել ռազմական հաջողություն, որ եղել է տակտիկական առաջխաղացում եւ այլն։ Բայց միևնույն ժամանակ մենք լսում ենք Ճավուշօղլուից եւ Էրդողանից, որ մենք կանգ չենք առնի մինչեւ ամբողջ Ղարաբաղը հետ չբերենք Ադրբեջանին։ Այ միգուցե դա կարող է լինել ինչպես Սիրիայի պարագայում Ասադի հարցում իրենց ունեցած դիրքորոշումներ։ Պետք է փորձենք հասկանալ, որն է այդ կետը, որ կետում է, որ իրենք կանգ կառնեն, հասնելով այդ իրենց ուզած կետին, ռազմական ներխուժումը կանգնի, այո, բայց իրենք նաև ձևակերպեցին, որ իրենք ուզում են ճանաչվել որպես միջնորդ կամ ինչ-որ կարևոր երկիր Ղարաբաղյան այս հակամարտության մեջ, եւ ես կարծում եմ Հայաստանը այնքան էլ այս հարցը չի դիտարկում ընդհանրապես որպես նյուանսները, այն իմաստով, թե Թուրքիայի դերը այդպես ընդունելը, այդպես ճանաչելը կարող է արդյոք լինել այն գինը, որը պետք է վճարվի, որպեսզի Թուրքիան Ադրբեջանից դուրս գա կամ թուրքական ռազմական ներկայությունը Ադրբեջանի պարագայում սահմանապակվի։ Չենգիզի մտքերն էլ կուզեի այս մասին լսել։
Մեկ բան ավելացնեմ, երկրորդ քայլը միջնորդության կապված է, թե եթե վստահություն չկա, միջնորդությունը հնարավոր կլինի արդյոք իրականացնել, մինչև վստահության խնդիրը լուծվի, բայց վստահության խնդիրը ոչ որ ասում եք վատացել է, վստահություն չի լինի, պետք է ճանաչել այն փաստը, որ Թուրքիան մասնակից է դարձել հակամարտությանը, շատ ավելի ուղղակիորեն է մասնակցում, քան Ֆրանսիան եւ ԱՄՆ-ը. So it's along the lines against Syria parallels. It's not about Սիրիայի իրավիճակը չէ, Ասադի հետ զուգահեռ անցկացնել կամ քրդերի վստահությունը Էրդողանի նկատմամբ. Պետք է մասնակից լինի եւ իրականությունը ուզում է այդպես ընկալել. Չենգիզ, նախ Էմիլի հարցին փորձենք պատասխանել, հետո իմ հարցը կտամ, եթե ժամանակ լինի. Որը կարող է լինել ինչ որ հաջողության կամ ձեռքբերման ցուցանիշ, որից հետո Թուրքիան կարող է ռազմական իր ներկայությունը նվազեցնել կամ հետ կանգնել ռազմական միջամտությունից։ Էմիլիա ասացին լիովին համաձայն է, հաշվի առնելով ամբողջ այդ մաքսիմալիստական դիսկուրսները, որոնք Թուրքիայում կան, նաև ինչերկրական ծովի հետ կապված, Սիրիայի հետ կապված առավելապաշտական հայտարարությունները, նշեց, որ կարող է նաև մարտավարական հետ քայլ կատարել, այո, հնարավոր է, մանևրելու պրագմատիկ դաշտ բացվում այդպես Էրդողանի համար, կա նաև պրագմատիզմ նրա մոտ, եթե լինի ինչ-որ ռազմական առաջ խաղացում, որը Ալիևը կարող էր տոնել երկրի ներսում, այդ ժամանակ չասեմ ճակերտավոր Ղարաբաղ ազատագրել, Ղարաբաղ Ադրբեջանի կազմի մեջ նորից մտցնել, առանց դրա էլ ռազմական որոշ հաջողության պարագայում դա իրենք կարող են երկրի ներսում, Ադրբեջանի ներսում ներկայացնել որպես հաջողություն, եւ եթե Թուրքիան համատեղավորվի սեղանի շուրջ, բանակցային սեղանի շուրջ, ունենա ռազմավարական տեղակատարում տարածաշրջանի ապագայի որոշման հարցում, չհամապակվելով միայն Ղարաբաղով, դա այդ դեպքում կարծում եմ, որ կարող է եւ կանգնեցնել իր միջամտությունը պատերազմին։ Դրա համար եմ ասում, ամբողջովին համաձայն եմ Էմիլի ասացի հետ, որ անվստահության հանգամանք կա Հայաստանում, բնականաբար Հայաստանը վստահություն չունի, եւ սա պարզ քաղաքականության մասին ենք խոսում, եւ միգամ դրանց էմոցիոնալ կամ հումանիտար կողմը հարցի։ Իսկ երկարաժամկետ հատվածում սա հնարավորություն կտա Էրդողանին, որպեսզի նա նաև ավելի մեծ դեր եւ ազդեցություն ունենա Ադրբեջանի առաջնորդման ղեկավարման մեջ, Ադրբեջանի հաշվարկներին մասնակցումը, դա երկրորդական է։ Դուք նշեցիք, որ ինչ-որ երկու առաջնորդների միջև այնքան էլ մերձավոր կապ գոյություն չունի, մեկը հավատացյալ մամեդական է, մյուսը ամեն ինչը բացի հավատացյալ մամեդական լինելուց, ուժի կառուցվածքը, իշխանության կառուցվածքը Թուրքիայում ազգայնական է, մամեդական վերնաշերտով, Թուրքիայի հիմուն հիմքում Թուրքիայի ազգայնական քաղաքականությունն է, եւ Ադրբեջանին ներգրավել, ասես ասել թե մեկ ազգ երկու պետություն, որ հիմա բոլոր Թուրքիան ու Ադրբեջանցիները ներմուծում այդպեսի հայտարարությամբ են հանդես գալիս, Ալիևն էլ մնա ոչ հավատացյալ մահմեդական առաջնորդ Ադրբեջանի, ինչեւ որ դառնա լուրջ խնդիր Էրդողանի մտքում եւ որոշի նրան փոխարինել այլ տեսակի ղեկավարով։ Հայերը հիմնականում Ստամբուլում, այդ թվում միգրանտ հայ աշխատողներն, ովքեր Ստամբուլում են, եւ ասպես հասարակայնության հետ կապերի դաշտում գործադրվող ջանքերը, մի կողմից չասեմ իրենց վտանգել, բայց իրենց ահաբեկելը, դա ինչպես կարելի է իմաստավորել։ Հարցի ինձ ուղղված։ Այո, շատ բարդ է ասել, մի բան մեր օրերում
մարդ չէր ուզենա լինել, լինել հայ Ստամբուլում, ոչ միայն Հայաստանցի հայ Ստամբուլում, այլ ընդհանրապես Ստամբուլը հայ լինել, մարդ չէր ուզենա այսօր լինել Թուրքիայի հայ ազգի քաղաքացի, նրանք աննախանձելի վիճակում են, պետք է խոստովանեմ։ Ուզում եք մանրամասնել, մի փոքր մանրամասնել, ինչով է դա տարբերվում։ Դե ազգայնական այդ տրամադրությամբ, որը լրացնում է ցանկացած ընդդիմություն Թուրքիայում և դուրս մղում քաղաքացիական ակտիվիզմը հանուն խաղաղության, հանուն հաշտեցման ծավալելու փորձերը, դա դառնում է ազգայնական իշխանության համար սնունդ և ուժի բազա շատ բևեռացված հասարակությունում ու խորացող տնտեսական ճգնաժամի պայմաններում։ Այդ ազգայնականությունը սնունդ է դառնում, վառելանյութ գործող իշխանության համար Թուրքիայի, որով ինքն է սնվում, սնուցվում, ավելի ուժեղ է դառնում և մի կողմից իր ազգայնական իշխանությունն է համրապնդում, մյուս կողմից էլ ոչ համետական, ոչ թուրքական փոքրամասնությունները, հատկապես հայերը, ունենում են խնդիր և նրանց հետ ամեն բան կարելի է սպասել, նրանց նկատմամբ ցանկացածման կարող է տեղի ունենալ։ Ստամբուլի հունական համայնքի օրինակը ծրվեց, փոքրացավ այդ համայնքը Կիպրոսյան ճգնաժամի սկզբնական շրջանում, 50-ականների կեսերին, հետո 60-ականների կեսերին, հետո էլ Թուրքիան և Թուրքիան ռազմական միջամտություն արեց, վայրեջք կատարեց Կիպրոսում 1974 թվականին, Ստամբուլի ահռելի հունական համայնքը 250,000 հոգի, հիմա մի ձեռքի մատերի վրա կարելի աշվել, 2000 հոգի էլ չի մնացել, իսկ Ստամբուլում հայերը շատ շակավաթիվ են, փոքր Ասիայում շատ քիչ հայեր են մնացել, երևի մի 60,000 հայ է մնացել Ստամբուլում։ Եվ ես չգիտեմ, այս հակամարտությունը Ղարաբաղում, Ադրբեջանի ու Հայաստանի միջև շարունակվի, այս ազգայնական տրամադրություններով Թուրքիայի սրվում են հակամարտության հետ կապված, արդյոք դա չի առաջացնի Թուրքիայի հայկական համայնքի արտագաղթ։ Չեմ ուզում նման բան լինի, բայց պետք է նման վտանգը տեսնել եմ նման հնարավորությունը իմանալ։ Էմիլ, եթե վերջին ասելիք չունեք, ապա շնորհակալություն կհայտնեմ։ Ես եմ ցանկանում շնորհակալություն հայտնել, աննախադեպ իրավիճակ է։ Հիշեմ Չինգիզ Ջանդարի հետ մի քանի տարի առաջ, երկար տարիներ առաջ խոսում էի Ղարաբաղի խնդրի մասին, քայլում էինք Վաշինգտոնում, դեռ հիշում եմ այդ զրույցի մի մասը։ Թուրքիան շատ կարևոր դեր ունեցավ այս հակամարտության ծագման մեջ, Հայաստանի Ղարաբաղի այս կարգավիճակի հետ կապված 1920-ականների սկզբներին, և մինչ օրս էլ կարծես կարևոր դեր շարունակում է Թուրքիան խաղալ։ Մենք որպես հայեր դեռևս դժվարանում ենք գտնել Թուրքիայի հետ խոսելու այնպիսի ձև, որը կարող է շահեկան լինել այս հակամարտությունը մեր դիրքորոշման համար, լրացուցիչ թուրքական դաշնամանք ավելացնելու փոխարեն։ Միշտ ինձ դա է մտահոգել, ես կարծում Սերժ Սարգսյանը նախաձեռնեց դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ, նաև նրանից արեց Լևոն Տեր-Պետրոսյանը, փորձ արեցին այդ կերպ նորմալացնել հարաբերությունները։ Դժբախտաբար երկու փորձերն էլ ձախողվեցին և վանգել ենք այս կետին այսօր։ Ձախողումներ շատ եղան, դա հակամարտության սկզբնական շրջանում էր, այսօրվա իրավիճակի քննարկումները շարունակվում են, շատ-շատ էր ասում են, որ այս հակամարտությունը հետևանքներ կունենա և ոչ միայն հայերի և ոչ միայն ադրբեջանցիների համար, Ստամբուլը հայերի համար կլինեն հետևանքներ, Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները, ՆԱՏՕ-ի դաշնակից լինելով Թուրքիան իր հարաբերություններով միևնույն ժամանակ սերտացնելով կապերը Ռուսաստանի հետ, այս ամենը խորացնելու է ջիհադիստների և վարձկանների ներկայությունը տարածաշրջանում, սա էլ նոր հանգամանք է
Այս ամենը բարտացնելու է ոչ միայն հակամարտությունը եւ դրա լուծումը, այլ գլոբալ հարաբերությունները, եթե դրանք բավականաչափ բարդ չէին մինչ այժմ։ Մյուս շաբաթ մենք խոսելու ենք Հայաստանի սահմանին հակամարտության մասին, եթե հիշում եք, հուլիսին Դավուշում հայկական գյուղերի վրա հարձակումները եւ կռիվները, որոնք եղան սահմանամերձ հայկական եւ ադրբեջանական գյուղերի շրջանում, շատ անակնկալ զարգացում էր դա բոլորի համար, այդ ամեն ինչ հանդարտվեց աշխարհի աչքերում, բայց այդ շրջաններում մարդկանց համար ենթակառուցվածքի, ջրի, էլեկտրաէներգիայի կապի խնդիրները մինչ օրս կան։ Մենք խոսենք մյուս շաբաթ այդ հարցերի մասին տեղացի ներկայացուցիչների հետ, նաև այնպիսի մարդկանց հետ, ովքեր կխոսեն պատերազմական վիճակում զարգացումների մասին։ Պաշտոնապես շնորհակալություն չհայտնեցի մեր հյուրերին, Չենգիզ Չանդարին շատ շնորհակալություն, պրոֆեսոր Ռոբերտ Ինգլիշ շնորհակալություն, Աննա Արությունյան եւ Էմիլ Սանամյան շնորհակալություն, ինչպես միշտ։ Հուսով ենք տեսնել ձեզ մյուս շաբաթ, հիշեցրեք ձեր ընկերներին, այս քննարկումը տեղադրված է YouTube-ում, Facebook-ում, Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի Հայագիտության ինստիտուտի կայքեջում, Հայագիտության ինստիտուտի կայքեջում, կլինի նաև ծայնային ոդքասթ տեսքով Unpacking Armenian Studies շարքի շրջանակում։ Շնորհակալություն, որ հետևեցիք, լսեցիք, դիտեցիք եւ թույլ տվեցիք ել ավելի բարձրացնել մեր ընկալումը այս խնդիրների։ Շնորհակալ եք հետևել USC Հայագիտության Ինստիտուտին, շնորհակալություն։